Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, արգելի գործընկերներ, ես նախ շեշտեմ, որ պարոն Ղազյան, ես ինչ որ ասվում է, սա ձեր մասին չի ասում, որտեվ անկեղծ ասած, ես օրինակ անձամբ գիտեմ, թե դուք ինչքան ջանք եք դնում այդ համակարգի վրա, առհասարակ, ու գիտեմ նաև, որ ես գործող պայմաններով այդ համակարգը, որ որոշակիորեն կենսունակա, դա նաև անձնապես ձեր մեծ ջանքերի շնորհիվ է։ Բայց ես այստեղից ուրիշ կարևոր ասելիք ունեմ, որ առհասարակ մեր որոշ գործընկերների թվում է, թե ազգային ժողովը որպես այդպիսին չի գործում կամ իր լիազորությունները լավ չի կատարում, ու ազգային ժողովը որպես այդպիսին կարելի է գալ ազգային ժողով, ասել, որ ես ինչ ժամանակահատվածում կլինի, հետո ասել, հալավ դե, ոչինչ, սենց, բայց նման բան չի կարա լինի։ Չեմ խոսում այն տարբեր, ամենատարբեր համակարգերի մասին, որտեղ ինչ-որ մի հատ շատ տարօրինակ վիճակ է։ Ամենօրյա ծանգեր ենք ստանում, տարբեր բաներ ենք ստանում, հիվանդանոցներում մարդկանցից արձերն գումար են ուզում։ Չգիտես ինչի, այդ հիվանդանոցներ ոչ մեկ չի մտնում, չի ստուգում։ Չգիտես ինչի, այդ հիվանդանոցների պատերին տասնեղ փակցրած չի, որ չի կարելի մարդկանցից կանխի գումար ուզել։ Ոչ մի հսկողություն չկա, չգիտես ինչի։ Տարատեսակ համակարգերում միջին ու ցածր օղակը հատկապես կարելի ասել, իրան շատ ազատ ազգում ինչ-որ։ Ու առհասարակ ինչ-որ տարատեսակ ալիքներ ա գալի ինֆորմացիոն հոսքի, որը ինձ օրինակ շատ վատատեսական ա տրամադրում այն աշխատանքի մասին ու ծավալների մասին, որը որ մենք որպես խորհրդան ունենք անելու, հարգելի գործընկերներ։ Սա մեզ համար մեծագույն խնդիր ա, օրինակ մեր համար մեծագույն խնդիր ա նաև այն, որ մենք մի քարորիայի օրակարգ մինուս բյուջեն ավարտում ենք երկու նիստի ընթացքում։ Սա մեր խորհրդանի որակի մասին էլ ա խոսում, սիրելի ընդդիմություն։ Այն ինչը, որ մենք ենք անում այս նախագծի հետ կապված, սա քարապատիկը դուք պետք է անեիք, անկեղծ եմ ասում, ու նախորդ բոլոր նախագծերի հետ կապված, որովհետև չէ, անկեղծ եմ ասում, ժողովուրդ ջան, մենք խնդիր ունենք, մենք օրենքների խնդիր ունենք, մենք վերահսկողության խնդիր ունենք որպես խորհրդարան, եկեք այս խնդիրը լուծենք, գիտակցենք ու շարժվենք առաջ։ Շնորհակալություն։